Իրեն պետական դավաճանության համար մեղադրելով փրփուրներից է կախվում Փաշինյանը, համոզված է ԲՀԿ պատգամավորի թեկնածու Անդրանիկ Թևանյանը։ Թուրքիայի ու Ադրբեջանի շահերին ծառայող եւ պետական դավաճանությամբ Արցախը հանձնած, Հայաստանի տարածքները հանձնած Նիկոլ Փաշինյանը ինձ մեղադրում է պետական դավաճանության մեջ։ Սա խոսում է մեկ բանի մասին, որ հաճախորդը հուզված է, նյարդայնացած է, հաճախորդը փրփուրներից է կախվում։ Գիշերը Վանաձորում էր Փաշինյանը հայտարարել, որ ազգային անվտանգության ծառայությունը հանցագործության մասին հաղորդում կներկայացնի քննչական կոմիտե։ ԲՀԿ ցուցակի երկրորդ համար Անդրանիկ Թևանյանի դեմ պետական դավաճանության մեղադրանքով քրեական գործ հարուցելու ակնկալիքով։ ԲՀԿ ցուցակի երկրորդ համար կա Անդրանիկ Թևանյան անունով։ Վաղը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը սահմանված կարգով հանցագործության մասին հաղորդում կուղարկի քննչական կոմիտե, ակնկալելով, որ Անդրանիկ Թևանյանի դեմ քրեական գործ հարուցվի հայրենիքի դավաճանության հոդվածով։ Ապօրինի են իրավապահներին տրված հրահանգներն ու ցուցումները, նկատում է ԲՀԿ պատգամավորի թեկնածու Սուրեն Սուրենյանցը։ Ըստ նրա Նիկոլ Փաշինյանը պետական ինստիտուտները դարձրել է քաղաքական հաշվեհարդարի գործիք։ Նման այլանդակություն առաջին անգամ եմ տեսնում։ Նիկոլ Փաշինյանը այս պահին պաշտոնապես գտնվում է արձակուրդում։ Եվ ընտրական օրենսգիրքի պահանջն է դա, ոչ թե ցանկությամբ է գտնվում։ Հետևաբար իրավապահ մարմինները, նրան ենթակա կառույցները այս պահին նրան իրավունք չունեին որևէ բան զեկուցել։ Ուրեմն ապօրինի զեկուցել են հերիք չի։ Ինքն էլ այդ զեկույցները օգտագործել է ապօրինաբար իր մրցակիցներից մեկի դեմ ռեպրեսիա սանձազերծելու համար։ Սուրենյանցը համոզված է, ընդդիմախոսների դեմ գործ հարուցելու Փաշինյանի ըստ էության ուղիղ ցուցումը իրավապահներին բավարար պատճառ է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չեղարկի նրա թեկնածության գրանցումը։ Զարուհի Սահակյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։